Թագուհի Թովմասյան. Շնորհակալություն, պան Միրզան, ես ես երեք գրավոր առաջարկով դիմել էի, որպեսզի լիագումար նիստերի օրակարգից համվեր բարձագույն կրթության մասին օրենքի նախագիծը, այն հիմնավորմամբ, որ կրթության հանձնաժողովում իմ պատշաճ ժամկետներում ներկայացված առաջարկները չեն դրվել քվեարկության, ինչը նշանակում է, որ ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 70-րդ հոդվածի հստակ խախտում է արձանագրված և ազգային ժողովի աշխատակարգի 9-րդ գլխով նախատեսված ընթացակարգը, բայց դուք չեք պատասխանել ինձ, կխնդրեի մի հատ հրապարակավ ինձ պատասխանել, ինչ եք նախատեսում անել այս առնչությամբ, որտեղ ակնհայտ կանոնակարգի խախտում ունենք, շնորհակալություն։ Մի հատ հրապարակավ պատասխանեմ ձեզ, Տիկին Թովմասյան, ես հանձնաժողովի նիստի ձայնագրությունը ինքս չեմ նայել, նաև որևէ կասկած հիմք չունեմ կասկածի տակ դնելու ձեր քիչ առաջ հնչեցվածը, բայց ենթադրում եմ, որ կրթության հանձնաժողովը կարձագանքի ձեր ասացին, մենք այնուամենայնիվ այժմ օրակարգի հարցը քննարկելիս սահմանափակում ենթադրում եմ չունենք, կարող ենք շարժվել առաջ, եթե հնդացս կպարզվի, որ այդպիսի խնդիր կա, խնդիր չեմ տեսնում, կարող ենք բոլորով պայմանավորվել և հետ հետաձգել կամ ինչ, էլի, բայց եկեք սպասենք հանձնաժողովի, գլխադասային հանձնաժողովի արձագանքին։